Բարի երեկո, երբ ամենօրյա գործերի մեջ ես աշխատանքի մեջ, համեմատաբար ծանրաբեռնված, ժամանակդ քիչ է, շատ բաներ չես հասցնում կամ եթե հասցնում ես, ապա ուժերիդ վերջին լարումով բազմաթիվ ինֆորմացիաներ մի տեսակ դուրս են մնում ուշադրությունից։ Ճիշտ է, դու լսում ես դրանք, միգուցե նույնիսկ լսելու ընթացքում ինչ-որ կերպ արձագանքում, բայց հետո մոռանում ես կամ գցում համակարգչային լեզվով ասած սպամի դարակը։ Միջդեռ դրանք մեղմ ասած հետաքրքիր ինֆորմացիաներ են։ Այսօր օրինակ տեղեկատվություն տարածվեց, թե տնտեսական մրցակցության պաշտպանության պետական ազնվողում հիմքեր ունենք հասկացելու, թե մեր խանութներում վաճառվող տեղական հավերից շատերն իրականում տեղական չեն, միգրանտներ են։ Պարզ ասած, ոչ թե տեղական, ասենք մեր օդու ջրի հավեր են, այլ եսիմ որտեղ ծնված մեծացած, եսիմ ինչով գերակրված ու եսիմ ինչ պայմաններում սատկած հավեր։ Հանձնաժողովը պատրաստվում է լրջորեն ուսումնասիրել այս խնդիրը, եթե միգրանտ հավերին գտնեն, ապա նրանց բերողներին ու տեղականի տեղ վաճառողներին կպատժեն։ Բայց ասեք, որ հայկական հնարամտությունը սահմաններ չունի։ Նա ստացվում է, որ մարդկանց ավելի շատ ձեռք է տալիս ոչ թե տեղում, այստեղ հավի բիզնես անել, այլ ներկրել այն դրսից, ինչն արդեն իսկ մեղմ ձևակերպ ենք ուշագրավ է, և հետո կարող են չի ասել, որ այո, միգրանտ հավեր են, դրսից ենք բերել, բայց լավն են, համեղ են, գովազդային քաղաքականություն վարեին, որ ասենք մեր բերած զիմբաբվեական հավերը տեղականին ոչ միայն չեն զիջում, այլ մի բան էլ ավելի լավն է։ Ասենք երբ տապակում ես, զիմբաբվեական հավը շատ հաճելի գույն է ձեռք բերում, քանի որ մաշկի տարբերություն հայկականի տեղից ավելի մուգ է, ու երբ մի բան էլ տապակում ես, իսկական մուլատկա է դառնում։ Կամ, ինչու ասենք հավի միգրացիայով զբաղվողները օրիգինալ PR քայլեր չեն մտածում։ Օրինակ, երբ ինչ-որ մարդիկ միլիարդներ կպցնելու ազնիվ մղումներից դրդված ամբողջ աշխարհին սկսեցին ահաբեկել փրշտացող հավերի եկեղեցիներով, որոշ երկրներում հավաբուծությունը փրկելու սպառողներին համոզելու համար, որ տղեր կերեք վախենալու բան չկա, ասենք իտալացի գործարանները մեծ միջոցառումներ էին կազմակերպում, մի 200,000 հավի գրիլ էին պատրաստում, մի քանի հազար մարդ հրավիրում ձրի հավ ուտելու և բոլորի աչք առաջ առաջին իրենք էին ուտում, ցույց տալու համար, որ վախենալու ոչ մի բան չկա, իրենց հավերը փրշտացող հավեր չեն։ Ազդում էր, գիտեք, մարդիկ նման ակցիաներից հետո սկսում էին հավատալ, որ վտանգ չկա ու նորից հավ էին գնում։ Գրիլ, երբ որ հավին լավ փիդում ես ու դնում ես նրա խուցը, ինչպես քնքուշ մի հուշի թե դեմ է տալիսի։ Բա մերոնք ինչու չեն անում։ Լավ, ենթադրենք իսկապես էլ ուզում են հավ ներկրել ու վաճառել։ Ինչու չհայտարարել, որ ներկրված հավը շատ լավն է, ապացուցել դա, ու իտալացիների նման, ասենք տեցիկ ռուգի մատույցներում այդ տարածքների համար ոչ ավանդական միջոցառում կազմակերպել, մարդկանց հրավիրել ներկրած հավ ուտելու, ու հենց առաջինն էլ իրենք ուտեն։ Խնդիր կա, երևի վստահ են, որ իրենց ենթադրաբար զիմբաբվեական պոտենցիալ մուլատկա հավերն իրականում այնքան էլ լավ չեն, ու որքան էլ իրենք ուտեն, միևնույն է, մարդիկ դժվար թե հավատան։ Հավ ասեցի, հիշեցի ևս մեկ սպամ դարակն ուղարկված տեղեկատվություն։ Պարզվում է, Բաքվում կայանալիք Եվրատեսիլի օրերին Ադրբեջան կոչվող ապօրինի շինության մայրաքաղաքում ոչ ավել ոչ պակաս գեյ պառադը անցկացվելու։ Ասում են, մեր տեղական գերին այդ տեղեկատվությունից հետո բաքվեցիներին մի ուրիշ տեսակ են սկսել նախանձել, մինչև խորքը, հոգու։ Բայց դա չի կարևորը, ինձ մի հարց հետաքրքրում։ Լավ, ենթադրենք, թե հարևան խանությունում իսկապես որոշել են գեյ պառադ անցկացնել։ Առավելքանական այդ է, որ Եվրատեսիլի ֆոնին անցկացվող գեյ պառադը որոշարմով նույնիսկ պետական կարևորության միջոցառում է, ամբողջ աշխարհով են չել ցույց տալու դա։ Ու հիմա ինձ հետաքրքրում է, Պուճուր Ալիևը դուրս գալու է գեյերի առջև, ողջունելու է նրանց, ճարմար ասելու է, ոնց որ թե նման բանի կարիք զգացվում է, իսկ ինչ, չգիտես ինչու, թվում է, որ դուրս կգա, կողջունի էլ ելույթ էլ կունենա։ Ժողովուրդ կեսար, կեսար ժողովուրդ։ Ժողովուրդ։ Բար կեսարին։ Իմ ժողովուրդ։ Ինչքան տղաներ կան իմ ժողովրդի մեջ։ Բարեց ես տղաներ, մի խոսքով։ Երբ փորձում են պատկերացնել այդ տեսարանը, թե ինչպես են հատուկ Պուճուր խանի համար ամբիոն պատրաստել բարձր փառահեղ, ինքն էլ միայնակ կանգնած այդ ամբիոնին, իսկ փողոցով խրոխտ շարքերով անցնում են համայն աշխարհի ժամանած գեյերն ու լեզբույները և օդային պաչիկ-մաչիկներ ուղարկում ժպտացող Ալիևին, որը Բրեժնևի պես աջ ձեռքը վերև պարզած կթափահարի այն, ողջունելով իրեն օդային պաչիկ-մաչիկներ ուղարկող այդ անհասկանալի տղաներին, թե աղջիկներին։ Ահա երբ պատկերացնում եմ այդ տեսարանը, էլի, չգիտես ինչու, Զիմբաբվեի մուլատկա հավերին եմ հիշում, չգիտեմ ինչու, երևի սպամ ասոցիացիաներին։ Առողջ եղեք։